Հայաստանի կոլորիտային վարպետների քաղաք Գյումրուց 20 կիլոմետր դեպի Բաբրա գտնվող Կոկովիտ գյուղի տարածքում կառուցվել է քարի վերամշակման ամենամեծ գործարանը։ Այս ուշագրավ արտադրամասը կառուցվել է Դավիթ Ստոն ՍՊ-ի նվիրյալ ջանքերով և Հայաստանի Հանրապետության կառավարության սուբսիդավորման ծրագրի աջակցությամբ։ Ծրագրի առաջին շահառուն հենց Դավիթ Ստոն ընկերությունն է եղել։ Փոխադարձ վստահությունն այսօր իր պտուղներն է տալիս, այն եզակի է ոչ միայն Հայաստանի Հանրապետության մարզերում, այլ նաև ամբողջ Հայաստանում։ Այստեղ Հայաստանի այս նշանակալի ծանկյունում քարի ժառանգությունը շարունակում է զարգանալ, սահմանելով նոր չափանիշներ։ Յուրահատուկ իր մասշտաբներով և հնարավորություններով արտադրամասում ներկայացված է ավանդույթի և նորարարության միաձուլում, որտեղ քարե հնագույն արվեստը հանդիպում է ժամանակակից ցերամտությանը։ Քարի վերամշակման արտադրամասը բացառիկ է թե մարզում, թե հանրապետությունում։ Մեր քարը առանձնանում է նրանով, որ ինքը դիմացկուն է, տարբեր մթնոլորտային ճնշման դեպքերում կարող է պահպանել իր որակը, տեսքը, ձևը, կարգավիճակը ու սպառողին ներկայանա բարձր որակի արտադրողականություն ունեցող արտադրամասում։ Արտիկի վարդագույն տուֆ, Գյումրու սև տուֆ, Անիպեմզայից իրանագույն և ծխախոտագույն տուֆ, Սպիտակ Տրավերտին շուկայում մեծ պահանջարկ ունեցող բազալտ և այլ քարատեսակներ, եզրակարեր, բազրիկներ, երեսպատման սալիկներ։ Կոկովիտի բազալտը աչքի է ընկնում ճնշման և ամորտիզացիայի նկատմամբ բարձր դիմացկունությամբ, բարձր քիմիական կայունությամբ, գրեթե զրոյական ջրի կլանմամբ, ցրտի նկատմամբ կայունությամբ, էկոլոգիական և հիգենիկ անվտանգությամբ։ Բազալտի բնական հումքը ունի անսովոր և յուրահատուկ արտաքին տեսք, ինչը լայն հնարավորություն է տալիս շինարարական տարբեր կազմակերպություններին ու անհատ սպառողներին իրագործել ոլորտում ամենատարբեր մտահաղացումներն ու ստանալ որակյալ արդյունք։ Թիմային նվիրված աշխատանք, ժամանակակից և հզոր տեխնիկա, չափանիշներ, որոնք ևս հնարավորություն են տալիս մատուցել ամենավորակյալ հումքը։ Յուրաքանչյուր սպառողին ցուցաբերվում է անհատական մոտեցում։ Գնային քաղաքականություն յուրաքանչյուրի գրպանի համար։ Գործարանում հումքի հետ աշխատում են միայն որակյալ սարքավորումներով, իտալական արտադրությամբ հաստոցներով, մեքենասարքավորումներով։ Արտադրամասում գործում է նաև փայլեցնող հոսքագիծ։ Մենք սպառողին կարող ենք առաջարկել լայն տեսականի, երեսպատման սալիկներ, եզրակարեր, բազրիկներ, որոնք ունեն բարձր ջերմակայունություն, բարձր ցրտադիմացկունություն, քիչ ջրակլանում ու կարող ենք առաջարկել ցանկացած քանակի, ցանկացած որակի, ցանկացած չափսի, թե փայլեցված, թե անտիկ մշակում քարի լայն տեսականիներ։ Ունենք եզրակարեր, որոնք արտադրվում են կոնկրետ թե երթևեկելի, թե հետիոտային մասերի առանձնացնելու, ցուցադրելու համար առանձին տեսականիով։ Քարի վերամշակման գործարանն ունի ընդարձակ տարածք և հագեցած է ժամանակակից բոլոր տեխնիկաներով։ Ինտերիերի և էքստերիերի հետաքրքիր լուծումների մտահաղացումները իրականացնելը այս վստահելի թիմի հետ հնարավոր է։ Արտադրամասն իր հզորությամբ անհամեմատելի է։ Աշխարհահռչակ տեխնիկասարքավորումներով տեղում աշխատում են հենց բնակավայրի և հարակից գյուղերի բնակիչները, ովքեր վերապատրաստման լուրջ ընթացք են անցել։ Քիչ ֆիզիկական աշխատանք, մեծ արտադրողականություն։ Սկզբունքն այսպիսին է. Ստվար զանգված հենց գյուղից, տեղացիներից, մոտիկ մոտակայք գյուղերից լրիվ էստեղ են, արդագն աշխատանքից հրաժարվել ենք, ժողովրդը զբաղված գյուղը շատ ցածր մագարտակի էր, գործարանը հիմնվել է, բոլորիս սրդով է, բոլորիս գործարանն է արդեն դարձել, սիրում ենք աշխատանքը, օրեգան հմտանում ենք, օրեգան բացահայտում ենք, հիմա ոչ մի խնդիր չկա։ Գործարան տեղափոխելով միայն որակյալ հումք, Դավիթ Ստոն ՍՊ-ն դառնում է վստահելի գործընկեր, ինչպես տեղի, այնպես էլ միջազգային կազմակերպությունների համար, նպաստելով այդպես նաև մարզի տնտեսության զարգացմանը։ Գործարանը գտնվում է Շիրակի մարզում Թորոս գյուղից 3.5 կիլոմետր դեպի արևմուտք և Կոկովիտ գյուղից 1.3 կիլոմետր դեպի հյուսիս։ Հանքավայրը հյուսիս հարավ ճանապարհից գտնվում է 2 կիլոմետր, իսկ Բավրայի անցակետից 24 կիլոմետր հեռավորության վրա։ Հեռախոսահամարներ 011 720 770, 043 987 777։ Հուսալի ամրության հիմքում վստահելի համագործակցությունն է։ Դավիթ Ստոն, կարողացիր գնահատել որակյալ արտադրանքը, որակյալ հումքը։